Քանի որ մենք մեր պետության մեջ արժեք չունենք, արժեք չունենք, այսպես արտարբերության ենք մատնված, ես կարգավիճակ եմ պահանջում, թող կարգավիճակ տան, թող տան տարհանվածի կարգավիճակ, ոչ, վերջորից ենք, մենք Քաշաթաղից ենք, կոնկրետը Քաշաթաղի հարավը և հյուսիսը ըստ պայմանագրի թղթով, այսպես ասած, հանձնված է ադրբեջանցիներին, իսկ Բերձորի կարգավիճակը հայտնի չի. Մենք մնացել ենք օդում չկանք, որպես իրավական, որպես անձ մենք գոյություն չունենք, ոչ ՀՀ-ի քաղաքացի ենք, ոչ Արցախի քաղաքացի ենք, ոչ մի պետությունը մեր հարցերից լուծում չի ուզում տա, չեն ուզում լուծում տան, չկանք, գոյություն չունենք, արժեք չունենք մեր պետության համար, որ տարիներ շարունակ, 20 տարուց ավել, մենք սահման ենք պահել, մենք կոնկրետ Հայաստանի թիկունքը պահել ենք, դե տեսեք հիմա Հայաստանի սահմանները որտեղ են հասել, 4 կողմից արդեն Հայաստանը գիտեք ինչ սահմաններ ունի։ Հա, թուրքը չկարա Բերձորը, այո, նոյեմբերի 30-ին դուրս ենք եկել Բերձորից, այս ժամանակ, երբ որ 3 ժամ հետո թուրքի այդ շարասյունը մտելա Բերձոր, նոյեմբերի 30-ի գիշերը, ու ժամի, գիշեր չէ, 3-ին ու ժամի դուրս ենք եկել, մինչև այդ Բերձորցիները կանգնած են եղել մի մարդու պես, հիմա իմ պահանջն է, կոնկրետ իմ պահանջը, չգիտեմ, ինձ թվում է շատ են ինձ հետ համաձայն կրնեն, եթե մենք մեր պետության մեջ արժեք չունենք, թող մեզ տարհանվածի կարգավիճակ տան, մենք էլ հասկանանք, որ պետությունները մեզ կընդունեն, որ պետությունները մեր մասին կհոգան, կգնանք, կաշխատենք այդ պետության համար։ Մեր երեխաները, կոնկրետ հիմա արդեն իմ թոռները, կծառայեն այդ պետության համար, կզոհվեն այդ պետության համար, հասկանալով, որ արժեք ունեն, գնահատված են։ Ես հույս չունեմ, ես հույս չունեմ, շատ երկար պրոցես կլինի, շատ երկար, ես վստահում եմ մեր ՀԿ-ի նախագահ Մովսիսյանին, վստահում եմ նրա ձեռնարկած բոլոր քայլերին, բայց այդ ամեն ինչը շատ երկար ատևելու, ծամոնի պես ձգելու են ենքան, միջև մեծ մասը ուղակի հուսահատվի, ուղակի ձեռքերը լվա մի կողմ քաշվի, այսպես ասած ով ոնց կկարողանա իր գլխի ճարը տեսնի, մեծ մասը շատ քչին, մի գուցե շատ քչին ապահովեն, բայց դա երկար պրոցես է, աղջիկ ջան, իսկ հիմա ձմեռը մեր դուռը կանգնած, մենք վարձով ենք ապրում, շատ շատերը, վարելիքը, կոմունալ ծախսերը, այդ ամեն ինչը հոգալա պետք, աշխատանքի խնդիրը շատ դժվար է լուծելը, հա, ժամանակավոր ինչ-որ կարողանում ենք, բայց այդպես հնարավոր չի ապրել, բազմանդամ ընտանիքներ կա, ո՞նց ապրեն։ Չէի ասի, որտև իմ ամուսինը կոնկրետ, հիվանդա, ես չեմ կարող գիշերը նստել։ Հա, ով կկարողանա կնստի։